հաշվի առնելով հունիսի 7-ին խորհրդարանական ընտրությունների ժամանակ և դրան նախորդող ընտրական ժամանակաշրջանում կիրառված, համակարգված և համատարած ընտրախախտումները, մենք հավաքվել ենք պահանջելու չեղարկել հունիսի 7-ին կայացած խորհրդարանական ընտրությունների արդյունքները։ Ինչպես գիտեք, ընտրությունները անցել են վախի մթնոլորտում, վարչական ռեսուրսի աննախադեպ կիրառման պայմաններում, ընտրական շտաբերի և քաղաքական ուժերի անդամների նկատմամբ քաղաքական հետապնդման պայմաններում, հաշվի առնելով նաև մի շարք ընտրախախտումներ, մենք պահանջում ենք չեղարկել հունիսի 7-ի խորհրդարանական ընտրությունների արդյունքները և նշանակել նոր ընտրություններ, որոնք պետք է անցնեն ազատ, հավասար և թափանցիկ պայմաններում։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։